Սունկաճեցնելը այնքան էլ հեշտ գործ չէ։ Այսպիսի հսկա ու հզոր արտադրամաս Եվրոպայում վերապատրաստված մասնագետներ ու նման արտադրանք։ Այն հանդիսանում է հայ-հոլանդական համատեղ ձեռնարկության արտադրանք։ Բավականին գեղեցիկ տեսքով համապատասխան փաթեթավորմամբ շամպինյոն տեսակի այս սունկը կարելի է գտնել տեղական շուկայում։ Երբ ետադարձ հայացք ես ձգում, կարծես ամեն ինչ բավականին հեշտությամբ ստացվեց, ու արդյունքում հիշողությունից կարծես մղվում են այնպիսի մտավախություններ, ինչպիսիք են համապատասխան տեխնոլոգիայի իմացությունը, անհրաժեշտ պայմանների առկայությունը, մասնագետների պահանջվածությունը և այլն։ Ոչ հեռավոր անցյալում Հայաստանում սնկի աճեցումը եվրոպական չափանիշներով թվում էր ոչ թե անիրականանալի, այլ դժվար մի գործընթաց, որի կատարումը նույնքան դժվար էր ասել, թե ով հանձն կառնի։ 2005 թվականից Հայաստանում սնկի աճեցման ու միջազգային շուկա արտահանելու համար կատարվեցին որոշակի քայլեր, սակայն դրանք բավականին թույլ էին։ Նույնիսկ տեղական շուկայի պահանջարկը չէին կարող բավարարել։ 2009 թվականին սնկ արտադրությունում հնարավոր շրջադարձը նշմարվում էր։ Հենց այդ տարում BIGA հայ-հոլանդական համատեղ ձեռնարկությունը կնգնեց պայմանագիր Christiaens Group ընկերության հետ։ Վերջինս սնկերի աճեցման ամենահզոր և առաջատար ֆիրմաներից է ամբողջ աշխարհում։ Կարծում ես սնկի աճեցման և փաթեթավորման արտադրամաս։ Կոմպյուտերի վրա հնարավոր է տեսնել բոլոր կատարված և պլանավորվող աշխատանքները։ Կարելի է ծրագրավորել այնպես, որ բոլոր սենյակների պատկերը հնարավոր լինի տեսնել։ Կարգավորվում է թե ջերմաստիճանը և թե օդափոխությունը։ Պահանջը պարզապես մարդու միջամտությունը մինիմալ է հասցնել։ Տեղադրվում են անհրաժեշտ բոլոր սարքավորումները, BIGA-ում ամեն ինչ գեր ժամանակակից է, նույնիսկ կոմպոստը բերվում է Հոլանդիայից։ Արտադրամասի սահուն գործարկման ու անհրաժեշտ որակի արտադրանք ստանալու նպատակով նախատեսվեց նաև համապատասխան մասնագետների վերապատրաստում։ Ես կարող եմ ասել, որ այնինչ ծրագրավորվել է, իսկապես մեծ առաջընթաց կտա Հայաստանի Հանրապետությանը, քանի որ կառուցվում է իսկապես այնպիսի մի համակարգ սնկաճեցման, որոնցով այսօր աշխատում են ողջ աշխարհում։ Ուրախ եմ, որ այդ աշխատանքների մեջ ինքս ունեմ որոշակի ներդրում, և վստահ եմ, որ այն մարդիկ, որոնք աշխատելու են այստեղ, իսկապես գոհ կլինեն։ Աշխատանքների կազմակերպման ու արտադրամասի կառուցման համար ներդրված գումարը ավելի քան 1 միլիոն եվրո է կազմում։ Հոլանդացիների հետ պայմանավորվենք, դեռևս 3 տարի առաջ պայմանավորվեցինք մի որևիցե ծրագիր իրականացնելու և որոշեցինք սնկի ծրագիր իրականացնել։ Մոտ 3 տարի առաջ այցելել ենք Հոլանդիա, նայել ենք արտադրությունը և պայմանավորվածություն ձեռք բերեց, որպեսզի մեր մոտ Հայաստանում նման տեխնոլոգիաներ ներդրեն գյուղատնտեսության ոլորտում։ Այսօր առկա տեխնոլոգիաներից լավագույնն է, որ ներդրվում է Հայաստանում։ Տարածաշրջանում նման ձեռնարկություն չկա, ըստ հոլանդացիների։ Մենք էլ ենք հետաքրքրվել, նման բան չկա, և
նպատակը եղել է նա, որ ժամանակակից եվրոպական ստանդարտներով որակյալ գյուղմթերք ստանանք, այսինքն սունգ, շամպինյոն տեսակի սունգ ենք ստանալու։ Հաշվի առնված ցանկացած մանրուք եւ դրանք բոլորը կրկին ասենք, բերվում են դրսից, հայկականը միայն օդը եւ ջուրը։ Փորձենք ջրել 1 քառակուսի մետրի համար անհրաժեշտ է 1 լիտր ջուր։ Մասնագետների համոզմամբ հայկական օդն ու ջուրը քիչ պայմաններ չեն համեղ սնկի ստացման համար։ Բավականին համեղ է, գեղեցիկ, միանգամից ցանկանում ես ուտել, ճիշտ է, աշխատատար պրոցես է, բայց ամեն ինչ ավտոմատացված է և վստահ եմ, որ լավ կլինի։ And they are very beautiful. Բացի այն, որ տեղական պահանջարկը սնկի այսուհետ կարելի է բավարար համարել, ընկերությունը նախատեսում է նաև մոտ ժամանակներում արտադրանքի մի մասը արտահանել այլ երկրներ։ Բիգայում պայմանները իդեալական են, ընդարձակ խցիկներ, համապատասխան ջերմաստիճան, օդափոխման համակարգ և գլխավորը վերապատրաստված մասնագետներ։ Էլեկտրականությունը ևս կենտրոնացված է, այս տուփը պարզ համակցություն անելու համար կարելի է ասել, ուղեղն է այս ամբողջ համակարգի։ Այս տարեց է կարգավորվում է ողջ ջերմաստիճանը։ Շինությունը բաղկացած է 6 աճեցման սենյակներից, յուրաքանչյուրը 117 քառակուսի մետր մակերեսով և օժանդակ տարածքից։ Դրանց բոլորում աճեցվում է շամպինյոն տեսակի սունգ։ Խցիկում տեսնում եք, նկատելի են դառնում փոքրիկ սնկերը, ընդամենը 1 շաբաթից այս խցիկի սնկերը արդեն աճած կլինեն։ Դա մի պահ է, որը սունկ աճեցնողի համար յուրահատուկ զգացում է։ Հայաստանում սնկարտադրության ոլորտում կառուցված նոր արտադրամասի հզորությանն ու սնկաճեցման պայմաններին ծանոթանում է նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Այս բոլորը սունգ է։ Հիմա այս կողմից հավաքելու որ դնում են մեզ ամբողջ, միջոցները նաթում գալիս են հավաքում։ Դեկտեմբերին պայմանագիր կնքվեց հոլանդական Christiaens գրուպ կազմակերպության հետ, որպեսզի Հայաստանում կառուցենք ժամանակակից տեխնոլոգիաներով սնգի արտադրության ձեռնարկություն։ Հումքը, կոմպոստը եւ տորֆը ներմուծվում է Հոլանդիայից, որոնք հատուկ տեխնոլոգիաներ են անցել, պաստերիզացման տեխնոլոգիաներ, եւ աճեցումն էլ իրականացվում է տեղում, ջուրը, մաքուր ջուրը ընդերքից հավատ ջուրը, և ըստ լաբորատոր տվյալների բավականին լավն էր ջուրը և համապատասխանում էր պայմաններին, դրա համար հատկապես որոշեցինք այս մեր տարածքում կառուցել, որտեղ ջուրը համապատասխանում է։ Բիգան այսօր ունի 20 աշխատակից, նրանց համար ստեղծված են բոլոր անհրաժեշտ պայմանները։
Արտադրամասն աչքի են գնում մաքուր սանիտարական պայմաններով։ Ամեն օր հավաքվում է միջին հաշվով 900-ից 1000 կիլոգրամ շամպինյոն։ Այսօր համարցակ կարելի է ասել, որ բիգա սունկը Հայաստանի էկոլոգիապես ամենամաքուր եւ համային հատկություններով ամենավորակյալ սունկն է։ Այս պարողների շրջանում արդեն ունի մեծ պահանջարկ։